Օգտագործում ենք Երևան քաղաքի քաղաքապետարանի հետ եւ ձեր նշած կարմիր գծերի եւ ընդհանուր առմամբ երևի հիմա կտեսնեք, եթե նայեք, տեսանյութը ցուցադրվում, որտեղ կա նաեւ քաղաքապետարանի ներկայացուցիչը, մենք միասին ենք այս ամբողջ նախապատրաստական աշխատանքները իրականացրել եւ հայտ է ներկայացվում որևիցե փողոցում կարմիր գծեր գծելը, դա բնականաբար ճանապարհային ոստիկանության համաձայնություն ստանալուց հետո է։ Եթե կլինեն տարաձայնություններ, կլինեն ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ, անմիջապես դրանք շտկվում են։ Մետո